Էս ինչ ա։ Ողջույն բոլորին, ուրեմն get unready with me։ Ես այսօր գնացել էի հիվանդանոցներով, բայց քանի որ այց չէի գրանցել մինչև գնալս, որտեղ որ գնացել էի, տեղ չկար, իսկ մյուս տեղում էլ, որտեղ որ գնացել էի, բժիշկը տեղում չէր, հետևաբար գնալու եմ ամսի 1-ին պոլիկլինիկա, իսկ վաղը ժամը 2-ին էլ գնալու եմ այդ բժշկի մոտ։ Հրաշալի տեսք ունես, Լիանա ջան։ Այսօր այդքան արածս սաղ անիմաստ էր, որ գնացի այդքան շուտ էլ արթնացել էի, հաց էլ չէի կերել։ Մի խոսքով, դա դեռ մի կողմ, այսօր ես ժամը 7-ին պետք է գնամ ատամներս հեռացնելու, երկու ատամ, ու ահա որ ժամերը ինչքան մոտենում է, այնքան սկսում եմ վախենալ, որովհետև ես շատ ուշ եմ ավելի շուտ թմրում, այսպես ասված։ Ինչ արած էտա, ժողովուրդ ջան, պետք է գնամ։ Հուսամ շատ չի ցավա, հետո գիտեմ, որ ցավալու է, ինձ այդ պահն է հետաքրքրում։ Եմ ամեն ինչ լավ կանցնի եւ չգիտեմ, ես շատ ցավ չեմ զգա, որովհետեւ վիրահատական միջամտությամբ պետք է իմ այդ ատամները հեռացնեն, ու ես հետո չգիտեմ ոնց եմ հաց ուտելու։ Բայց դե ինչպես ասում են, գեղեցկությունը զոհեր է պահանջում եւ պետք է անցնել դրա միջով, որպեսզի հետո ունենաս, Լիաննա ջան, գեղեցիկ ատամնաշար, նենց որ ժողովուրդ ջան, հետո դուք էլ եք պատրաստվում գնալ, չվախենաք, կան է։ Գնամ վայելեմ վերջին ժամերս հանգիստ, որ հետո պետք է 2 ժամ բերանս բաց նստեմ, որ ատամս հանեն։ Գնացի, դուք էլ մնացեք բարյավ։